Ինչ եկաք գրավել։ Մենք լրագրողներ ենք, կներկայացնեք ինչ գործի շրջանակներում եւ ինչ եք առգրավել Իզմիրյան ԲԿ-ից։ Պարոն Նալբանդյան, ինչ են առգրավել ձեր սենյակից։ Իսկ ինչ գործի շրջանակներում են եկել խուզարկության, գոնե մի փոքր ինֆորմացիա։ Իսկ տեխնիկապես հնարավոր է հարկել չտալ պետությանը եւ այսպես սպասել։ Ես խնդրում եմ, Ժորժ ջան, ոչ մի հարցի չեմ պատասխանում։ Ամեն դեպքում պաշտոնական հաղորդագրությունը նկատի ունեցեք, որ դա է եղել քննչականի կողմից, որ եղել են ֆինանսական հոսքեր եւ հարկեր չեն վճարվել։ Ասում եմ, պարզվի, հասկանում եք, առայժմ ոչ մի չեմ կարող։ Իսկ դուք անհանգստություն ունեք որոշակի, թե ոչ։ Ոչ մի կերպ։ Իսկ սպասելի է ձեզ համար իրավապահների այցը։ Խնդրում եմ, էլի դուք նորից հարցեր եք տալիս, չեմ ուզում որևէ ձեր պատասխանել։ Սրանք էմոցիոնալ հարցեր են ըստ էության։ Նախաքննական գաղտնիք չեն հրապարակում։ Խնդրում եմ ձեզ։ Կնշեք ինչ եք առգրավել կամ ինչ գործի շրջանակ։ Միայն համակարգիչ։ Իսկ ինչ գործի շրջանակներում է եղել խուզարկությունը։ Ի դեպ, դուք ամենամեծ հիվանդանոցում չեք Երևանի եւ ամենամեծ հիվանդանոցի մասին մամուլը պարբերաբար է գրում չարաշահումների մասին։ Դիտարկել, որ ոչ թե դուք այնտեղ եք, այլ այստեղ, որը կապում է եկեղեցու հետ, դրա համար են լրագրողներով տարակուսած ձեզ հարցեր տալիս։ Սրանք Փաշինյանի հարցազրույցի հետևանքներն են, ձեր այցը, խուզարկությունները։ Աստված մի արասի, լինել ձերբակալությունները։